Այսպես շարժվի գայ վիճակի չեմ, սա ձմեռը քամին կուքա տունը չեմ կա, լուսամուտն է, սա կոտրած է, անես կողմը, սա կոտրած է, չեմ կարա որ սարքեմ։ Ստեղ էլ կուխնին, իա, չեմ կրնա ռեմոնտ դենեմ, ֆինանսի պատճառով, այսպես հազիվ մեկ կերպ յոլա կերթանք։ Վառելիքը բերել ենք, լցել ենք տունը, ձմեռը յոլա երթանք։ Հա, էս էլ բաղնիքն է, հա, էս տարու բեկը պտի փոխվի, ջուրս բուքա միշտ, հարևանս փագեգը, կսել մինչև չփոխես, ես քեզի ջուր չեմ տա։ Գնացել եմ, վերայսը վերցել եմ, չգիտեմ, շոպան կետամ։ Մի ասա, երկու աղջիկներ ամուսնացել են նույն գյուղում, հա, ու երկուսն էլ հետ են եկել։ 19 տարեկան քո հա, ասեցի։ Չէ, չէ։ 18 տարեկան Գայանե։ Հա, Գայանե, կներեք։ Հա։ Գայանեն հիմա տանը չէ, հա։ Չէ, հերանցս տուն եմ ուղարկել, ինքը օպերացիայի հարցով կույր աղիքը ցավալ անգինեքը։ Հա։ Ինձ 40,000-ով հանենք անգինեքը։ Հա։ Ես էլի վիճակի չէի, էլի կես գնով ասեցին։ Անալիզ բան տվեցինք, այդպես չկարացա անել, փող չեղավ ֆինանսում։ Անգինեկը։ Հա։ Հնույց հետո կույր աղիքի պրիստուպը բռնեց, երկու անգամ շտապ կանչեցինք տան, ասեցին գնացեք, երբ որ հարազատներ ֆինանսով ուղարկեն, օգնեն, ասեցի հարազատ չունի, այդպես բերեցի տուն երեխին։ Չկարողացաք օպերացիա անել, որովհետև գումար չունեիք, հա։ Անվճար չարեցին։ Չէ, նպաստ չեմ ստանա։ Հա, նպաստառու չեք, դրա համար անվճար չարեցին, հա, օպերացիան։ Ինքը հիվանդ տղա է, ամուսինս թոշակառու է, երրորդ կարգի հաշվանդամ է։ Հա, Փողոցն էլ կմաքրե։ Լավ, հիմա ինչքան հասկացա, այս տանը ապրում եք, Հա։ դու, Մի ես, Հա, երեք հոգով։ ամուսինս, երեխես, թոռս ու այն մյուս աղջիկս։ Հա։ Հինգը անձ։ Միլենան որի երեխան է։ Իրա երեխան, Արմինե երեխան։ Արմինե երեխան է։ Իսկ բանը, Գայանե երեխա չունի։ Չէ, չունի։ Դուք երկուսն էլ նույն գյուղում եք ամուսնացել։ Հա։ Երկար եք ամուսնացած մնացել։ Մեր տարի կես անել։ Մեր տարի 25 օր։ Քո ամուսինդ որտեղ է։ Իմ ամուսինս Արագածն է։ Արագածն է։ Բաժանվել եք։ Հա։ Թե չէիք զագսավորվել։ Չէ, զագսավորված չէ։ Մի դու միայնակ մայր ես։ Հա։ Բա ամուսինդ երեխային տեր լինում է, հա։ Չէ, ոչ մի բանով։ Աշխատում է։ Հա, անասուն կպա է։ Արագած գյուղում։ Բայց Արագած Եզիների գյուղ չէր։ Եսի։ Չէ։ Չէ, եզդի է, չէ։ 12 երեխա են եղել։ Եզդի են ուրեմն։ Նպաստ չի ստանում, հա։ Չէ։ Եթե նպաստը ստանամ, Չես աշխատում, Արմինե։ Չէ։ Բայց ձեր ապրուստի միջոցը ո՞րն է։ Ամուսինս կաշխատի, յոլա կերթանք, կաշխատի։ պարտքով բերենք խանութներից, տոկոսի տակ եմ հանգել, չեմ կարա, ես եմ։ Միլենան դուք պիտի պահեք։ Հա։ Ինքը բանը չի տալիս։ Բերեց 40 քան, հələ չկա, 10 օրական է, ասեց պապաս մահանագը, երեխի պահեք, լավ չէ էլի, մինչև քան տան, բերեց երեխին թողեց, գնաց ու գնաց, հերը մահացավ, էլ ոչ էլ եկավ տեր եղավ։ Մենք նորից գաղութ չունենք։ Չէ, չէ։ Մենք տանք էս երեխին, բերեցինք Գրիգորյան Թերեզայի մոտը, տարանք նորից, ասեցին երեխին տվեք իմ քուրը պահե, տարան 20 օր պահեցին, մենք ետ բերեցին նորից։ Ով, ում քուրը տարավ։ Հա։ Իրա քուրը, Իրա քուրը, ամուսնու քուրը։ Իրա քուրը։ Չէ, կուզեի պահել, Կուզեի ինքը պահել, ես չթողեց։ չթողեցի։ Հա, դե քո երեխան են, չի պահում։ Ձմռան վառելիքն եք արտոնում։ Էդի խանութից են, հա։ Պարզ է։ Ամի ոչ եղին ալում հետ կարան պահել, ոչ նվաստ։